20 երկրներից մոտ 80 ներկայացուցիչ քննարկում են Նիշնեկամս քշին ընկերության նախորդ տարվա հաջողություններն ու ուրվագծում ընթացիկ ռազմավարությունը։ Ավտոդողերի արտադրության առաջատար ընկերության Տատնեֆտ ֆիրմայի արտադրանքը 2015-ին էլ ամրապնդել է իր դիրքերը ռուսաստանյան եւ միջազգային շուկայում։ Рынок шин достаточно прозрачный структура. Դողերի շուկան բավական լայն է, առաջարկն ավելի շատ է կա պահանջարկը։ Հենց այդ պատճառով փորձում ենք ապահովել մրցունակ արտադրանք։ Մենք կիրառում ենք ժամանակակից տեխնիկա, ունենք հագեցած գործարան ու մտնում ենք նավթաքիմիական հոլդինգի մեջ։ Սրանք մեր առավելություններն են, որոնց շնորհիվ կարողանում ենք շուկա հասցնել արտադրանք, որով հպարտանում ենք։ Արտադրանքի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում մեծ անիվ ընկերությունն է։ Տատնեֆտի ամենամյա համաժողովներն անցկացվում են այն երկրներում, որտեղ վաճառքի մեծ ցուցանիշներ են արձանագրվել։ Մեծ անիվը անվադողերի, անվահեծերի, մարտկոցների, ավտոյուղերի եւ պահեստամասերի վաճառակետերի ամենամեծ ցանցն է Հայաստանում։ Վաճառակետեր ունի Հայաստանի բոլոր մարզերում եւ Արցախում։ Որպես ոլորտի առաջատար ընկերություն մենք շատ բծախնդրորեն ենք մոտենում մեր գործընկերների ընտրության հարցում եւ մենք նախապատվությունը տալիս ենք միայն հուսալի որակյալ անվադողեր արտադրող գործարաններին, այսինքն համագործակցությունը ամենևին էլ պատահական չէ եւ ինչպես նաեւ ԿԱՄԱ-ի գործարանը իր կողմից է շատ լուրջ մոտեցում ցուցաբերում իր գործընկերների ընտրության հարցում։ Սլովենիա, Իտալիա, Բրազիլիա, Չեխիա, Գերմանիա, Իսպանիա, Տատնեֆտն իր արտադրանքն արտահանում է ավելի քան 70 երկիր։ Սպառողներին է ներկայացնում ԿԱՄԱ, ԿԱՄԱ Եվրո եւ Վիատի ապրանքանիշի ավտոդողեր։ Որակյալու անվտանգ դողեր ավելի մատչելի գնով։ Ընկերությունը վարորդների համար ապահովում է շահավետ պայմաններ։ Изменяющаяся сейчас экономика, падение цен на нефть. Բոլոր երկրներում տնտեսական իրավիճակը պարբերաբար փոխվում է, նոր մարտահրավերներ են առաջանում։ Նավթի գներն իջնում են, փոխարժեքն էլ լողում է։ Այնուամենայնիվ մենք չենք ընկճվում, մշակում ենք ճկուն ռազմավարություն այդ վայրի վերումներին դիմակայելու համար։ Երորյա համաժողովի ընթացքում Տատնեֆտի դիլերները ոչ միայն քննարկում են ընկերության հնարավոր հեռանկարներն ու շուկայի ընդլայնման հարցերը, այլև այցելում են Հայաստանի պատմամշակութային վայրեր։ Նրանց մեծ մասը Հայաստանում է առաջին անգամ։ Գրիգոր Հարությունյան, Նարեկ Եղիազարյան, Կարեն Թադևոսյան, այսօր